Բարի երեկո, դուք դիտում եք Զինուժի հերթական հատուկ թողարկումը, օրվա գլխավոր թեմաները նախ մի քանի տողով։ Հայոց բանակի հարվածները խորտակիչ են, մարտերը շարունակվում են այդ ընթացքում, Մոսկվայի միջնորդությամբ կողմերը քննարկում են հրադադարի հնարավորությունը։ Լեռների արծիվները երգով, ժպիտով ու համազարկով, ռեպորտաժ թեժ մարտեր մղած մեր սահմանապահների դիրքից։ Եվ այս պատերազմի խորհդանիշն ու մեր բոլոր հերոսների հավաքական կերպարը, ընկերները հանուն հայրենիքի անմահացած Ալբերտ Հովհաննիսյանի մասին։ Ոնց որ հիմա Եվ այսպես Արցախա-ադրբեջանական շփման գոտում ծավալվող զարգացումները եւ հրադադարի հնարավորությունները քննարկելու համար Մոսկվայում կայացել է Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ Օրակարգում գերիների ու զոհերի մարմինների փոխանակման համար մարդասիրական հրադադար հաստատելու հարցներ։ Իսկ ռազմաճակատում հակառակորդը շարունակում է անարդյունավետ ու սեփական շարքերը նոսրացնող գրոհները։ Պաշտպանության բանակը արժանի հակահարված է տալիս նախահարցակ թշնամուն ու մեթոդիկ ոչնչացնում է նրա կենդանի ուժն ու զինտեխնիկան։ Պատերազմի 13-րդ օրվա քրոնիկոնը Հովհանես Պարաշյանի անդրադարձում։ Օր 13-րդ Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում մարտական գործողությունների ինտենսիվությունը պահպանվեց ու կրկին ուղեկցվեց ադրբեջանա-թուրքական բանակի կենթանի ուժի ու զինտեխնիկայի մեծականակ կորուստներով հայկական ստորաբաժանումների գերճշգրիտ խոցումներով։ Ռազմաճակատում ունեցած անհաջողությունները խաղաղ բնակավայրերի հրթիռակոծումով փոխհատուցելու Ալիևյան քաղաքականությունը այսօր էլ ընդգծվեց հերթական կեղծիքով, իբր հայկական ուժերը ինտենսիվ հարվածում են Մինգեչաուրի և Աղջաբադի ուղությամբ, ինչին ի պատասխան Պաշտպանության նախարարությունը հիշեցրեց ու նախազգուշացրեց ադրբեջանական Զինուժի կողմից բնակավայրերի և քաղաքացիական ենթակառուցվածքների հանդեպ որևէ սադրանքի դեպքում Պաշտպանության բանակի պատասխանը լինելու է անհամարժեք կոշտ։ Երազն իրականության հետ հաճախ շփոթող և մարտադաշտում ձախորդությունները փոխհատուցելու ձեռագրին հավատարիմ Ալիևը հերթական սուտը տարածեց, թե իր զորքն իբր գրավել է Հադրութը։ Արցախի նախագահի մամուլի խոսնակը այդ տեղեկությունը ցնդաբանություն որակեց։ Արծրուն Հովհաննիսյանն էլ հենց Հադրութից հայտնեց, թե իր շուրջը զարմանալիորեն միայն հայերի է տեսնում։ Ադրբեջանի սանձազերծած լայնածավալ մարտական գործողությունների մասին այսօր եւս մեկ անգամ խոսեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանում տեղի ունեցած Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստում, շնորհակալություն հայտնելով պատվիրակությունների բոլոր անդամներին այս դժվարին պահին Հայաստան ժամանելու համար։ Երկու շաբաթ շարունակ Լեռնային Ղարաբաղի շփման գծի ողջ երկայնքով չեն դադարում մարտերը բոլոր տեսակի ժամանակակից զենքերի կիրառմամբ։ Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի Հանրապետության քաղաքներն ու գյուղերը, ինչպես նաև քաղաքացիական նշանակության կառույցներն ու ենթակառուցվածքները, գտնվում են հրետանային և հրթիռային կրակայարդի տակ։ Կան բազմաթիվ սպանվածներ ու վիրավորներ, այդ թվում քաղաքացիական բնակչության շրջանում, սակայն վստահեցնում եմ ձեզ, որ չնայած բոլոր դժվարություններին, մեր ժողովուրդը միասնական է ինչպես երբևէ և լի է վճռականությամբ, կանգնելու մինչև վերջ և պաշտպանելու մեր ազատությունն ու անկախությունը։ Արցախյան թեման օրակարգային էր նաև պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպման ընթացքում։ Նիկոլ Փաշինյանը առանձնահատուկ շեշտեց. հայ ժողովրդի դեմ ռազմական գործողություններին մասնակցում է ոչ միայն ադրբեջանական բանակը, այն ուղղորդում են թուրք ռազմական մասնագետները, Թուրքիայի հավաքագրած վարձկաններն ու զինյալները Սիրիայից, ու չնայած հակառակորդի բոլոր ջանքերին նրան չի հաջողվել հասնել ոչ մի նշանակալի արդյունքի։ Առանձնակի մտահոգություն են առաջացնում Թուրքիայի ակտիվ գործողությունները, որոնք սպառնում են ամբողջովին
վերակայունացնել իրավիճակը ոչ միայն տարածաշրջանում, այլև ողջ աշխարհում։ Մենք հավատարիմ ենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման սկզբունքներին եւ պատրաստ ենք խաղաղության գործընթացի վերակագրմանը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների նախագահների եւ արտաքին գործերի նախարարների վերջին մի քանի օրվա հայտարարություններին համապատասխան։ Արցախա-ադրբեջանական շփման գծում ընթացող պատերազմին անդրադարձավ նաև Ռուսաստանի Դաշնության վարչապետը։ Պետք է անմիջապես դադարեցնել ռազմական գործողությունները եւ անցնել խնդրի դիվանագիտական ճանապարհով լուծմանը։ Ռուսաստանը պատրաստ է նպաստել դրան ԵԱԿ Մինսկի խմբի մյուս համանախագահների հետ։ Իթիվս օրակարգային մյուս հարցերի արցախյան պատերազմի թեման եւս մեկ անգամ Հայաստանի եւ Ռուսաստանի վարչապետների պաշտոնական հանդիպման առանցքում էր։ Այսօր կայացավ նաև պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի եւ Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ջոնաթան Լակոտի հանդիպումը, որի ընթացքում դեսպանը վերահաստատեց ռազմական գործողությունները դադարեցնելու եւ արցախյան հակամարտության խնդիրը բանակցությունների սեղանի շուրջ քննարկելու ուղղությամբ ջանքեր գործադրելու ֆրանսիական կողմի պատրաստակամությունը։ Ու մինչ պաշտոնական հանդիպումներն ու արցախյան խնդրի խաղաղ կարգավորման դիվանագիտական քննարկումները այսօր ակտիվ փուլում էին, պատերազմական օրը կրկին սկսվեց ու շարունակվեց հերոսական սխրանքներ գործող հայ մարտիկներին պատվելով ու նրանց խիզախությամբ հպարտանալով։ Մենք ենք մեր Աստված եւ մեր բանակը։ ՎԿՄ ձեզ։ Մեր 18-20 տարեկան տղաները իրոք հերոսների հերոս են։ Հիանալ կարելի է։ Շնորհակալ եմ իրենց ծնողներին, որ այսպիսի հզոր հերոս տղաներ են դաստիարակել մեր հայրենիքի համար։ Իրոք իրենց գործը մեծագույն հերոսություն է։ Այդ ամենօրվա հրետակության ժամանակ սարի պես կանգնած են։ Օրվա կարևորագույն իրադարձությունն էլ Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումներ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման շուրջ բանակցություններ վարելու նպատակով, որին նախորդել էր Ռուսաստանի Դաշնության նախագահի կոչը մարդասիրական նկատառումներով զոհվածների դիերով ու գերիներով փոխանակվելու համար ռազմական գործողությունները Արցախում դադարեցնելու վերաբերյալ։ Մի քանի ժամ տևած բանակցությունների արդյունքում կողմերի միջև պայմանավորվածություն ձեռք բերվեց։ Հոկտեմբերի 10-ին ժամը 12-ից հայտարարվում է հրադադար մարդասիրական նպատակներով գերիների եւ այլ պահվող անձանց զոհվածների մարմինների փոխանակման նպատակով կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ, ինչպես նաեւ կողմերի միջև համաձայնություն է ձեռք բերվում այն մասին, որ պետք է սկսվեն սուբստանտիվ բանակցություններ արցախյան խնդրի խաղաղ կարգավորման հիմնական բազային սկզբունքների հիման վրա։ Հովհաննես Պարաչյան, Զինուժ։ Արցախի Հանրապետության հյուսիսային գոտու դարպասները նույնպես անառիկ են։ Այստեղ ևս տղաները քաջապար ետ են շպրտել թշնամուն, փայլուն կատարել մարտական հերթապահությունը և զինակիցներին հանձնելով հայրենիքի պաշտպանությունը վերադարձել են զորամաս։ Թշնամու հետ դեմ առ դեմ կռված զինվորների հետ Դավիթ Դավթյանն է զրուցել։ Մարտական գործողությունների ամենաթեժքետն այս լեռներում են։ Մեր քաջերն այնտեղ են կռվել ու այնտեղ են պաշտպանել մեր հողը, մեր հայրենիքը։ Այժմ հերթափոխը մեր տղաները իջել են, նրանց փոխարինել են պայմանագրայինները, կամավորները եւ հնարավորություն ունենք զրուցելու հենց մարտական գործողություններում սխրանքներով աչքի ընկած մեր հերոսների հետ։ Հուսուսի տղած արուցի նման եկել են հողը։ Ապտեղի դավա։ Երկում է քարվաճառը պաշտպանած ժամկետայինը մյուս հերոսների ձայնակցությամբ։ Երկի ու հանգստի պահին զրուցելու ժամանակում ենք կարելի է սկսել սկզբից, հակառակորդի կրակից ու արծիվների պատասխանից։ Առաջին հրետանու կրակն ըղե։ Հետո մեզ զեկուցեցին, ասացին ծերուցան բաց այդ հարցակում են, մենք թաքստոցում ենք այդ պահին։ Էլ ոչ բան մեր աչքին չէր մնում։ Առանց հաշվի առնելու հրետանային կրակը մենք ամենից դուրս ենք եկել հրամատ, դիրքավորվել ենք ու ծանր զենքով կրակ ենք բաց հակառակորդի ուղղությամբ 15-ից 10 հոտվեցին, տեսնելով որ չեն կարող արդեն կարմերուցով ստիպված փախան։ Կարճ ժամանակ անց ավարտել հարակից դիրքերին էին օգնել։ Հաջորդ օրը դիմացի մարտական հնակետի վրա էր արձակումը, որից ճնշեցինք հետ փախան։ Թվերն իրար չեն գումարել, բայց կորուստներ հակառակորդին շատ են պատճառել։ Հրետան ոչ շացել ենք, մինամյոտի հաշվարներ ենք ոչ շացրել, կրատկայանքներ։ Վիգենն ու Արտակն են բոլորի անունից ժպիտով ու ցածրաձայն պատմում ամենաաղմկոտ օրերի մասին, ամենամտերիմ ընկերության ու կարծրացած եղբայրության մասին։ Կան զենքստե այսի մեր հենակերի դուշմաննա, հակառակորդի ավարտ սարսափնա։ Այս զենքով շատ
փոքեն տապալեկի։ Թե ինչպես խոցեցին, պատժեցին, գիտեն իրենք ու հակառակորդը։ Դժոխի ճանապարհը բռնած արկածախնդիրը, թվում է չեն էլ հասկացել։ Արծիվները կբացատրեն, թերևս այս անգամ հասկանան։ Հասկանալու հետ մի քիչ խնդիրներ ունի, տարիներ անցնում, բայց էլ ինքը ուզում է իրանանի, բայց մեկը հայ չի փոխվում, քանի որ այդ հայ գենը փոխել աննա։ Հայը չի փոխվի, որովհետև որտեղ ապրում, որտեղ արարում ու որտեղ տուն է կառուցում, չի լքում, մինչև վերջ կառչում է հողից էլ, այս դեպքում դիրքից ու ժայռերում բացված խրամատից էլ։ Երբ որ նայում ենք հետ դնում ենք Արցախն ու Հայաստանը մեր մեջքին կայնած են սաղ քաղաքի գյուղերը լույսը նվարում, ու նայում ես հակատակորդի կողմը, հաշկե դեմ էլ բան չէ, մենակ հակատակորդն է։ Ու այս ամենը գալիս է պարզ ու շիտակ սիրուց, հայրենիքի սիրուց, գենետիկորեն ժառանգած ու զինվոր դառնալով ընդգծված նվիրումից։ Հայրենասիրությունը գալիս է ընտանիքից, Արցախյան պատերազմով հետաքրքրված եմ եղել մեր հերոսներով, մեր պատմությամբ։ Այդօր ես ինձ ներշնչում հայրենասիրություն, իմ պատմությունը, իմ պապին։ Զրույցի վերջում անկեղծանում են, դժգոհ են, մի քիչ տխուր, որ իրենց իջեցրել են, չեն ցանկանում նույնիսկ ժամանակավոր թողնել հենակետը։ Չենք ուզում իջնենք, մեր տղեկ ասին, որ իջեք, հանգստացեք, որ կարգ մեզ է փոխեք, մենք է իջնենք, դա ամայն քիչ է։ Դա ինչու չէիք ուզում։ Դենդե չենք ուզում, ավելի բան է, էլի, որ իմանում ես գալու են դու ներքև ելնես, ինչ-որ մի բան են չլնի, ընդ է դու ներքև ելնես, տեսակ շատ անսովոր է։ Մարտական գործողությունների ընթացքում վախն անխուսափելի է, նույնքան անխուսափելի է նաև դրա հաղթահարումը։ Միայն այս տղաները, միայն հաղթողները գիտեն ինչպես հաղթահարել վախը, ավելի ստույգ ինչպես այն փոխանցել ճակատի հակառակ կողմին։ Ճիշտ ասած, սկզբից տունն էի մտածում, ընկերներիս մասին էի մտածում, հետո պիտի միտավորի վախ առաջացրեց միջս, պիտի ինձ հարցի կորավ էլի սա։ Սկսեցի մտածել կողմից ընկերների մասին։ Նայում իրանց հասկանում է, խի պտի կրվեմ, խի պտի մինչև են վերջի շունչը ամենի, էլի։ 12 օրվա համար ու շուրջօրյա մարտերից հետո, երբ առաջին հերթին պետք է հանգստի ձգտեն, ճիշտ հակառակ պատկերն է, էներգիան չեն կարողանում սպառել։ Աբշե օգնացություն չեն ստացում, երբ պտի հելնենք էլ նույնիսկ։ Հիմա ուզում ենք, ինչքան կարանք շուտ բարձրանանք վերը, որ մեր ընկերների կողակնենք, ինչով կարանք օգնենք։ Հակառակորդի հետ բախումները չեն ավարտել, ինտենսիվությունը նվազել է, բայց վերջակետ չեն դրել, առանց երկար խոսելու կտեսնեն, վերջակետն էլ կդնեն։ Սպասում ենք իրենց միջև իրեն գան։ Մենք իրենց դեմարդեմ կասում։ Մնացածը մենք ցույց կտանք, թե ինչքան ենք պատրաստված։ Հրամանատարն էլ մեկ օր զորքի կողքից չի հեռացել, ոգևորել է, նրանցից ոգևորվել ու միասին ուսուսի, հերթով ու արտահերտ եկածներին ջարդել, հետնշպրտել։ Վիգենս բոլորի հանդեպ բռնում էր, միայն առաջ դուխով չկոտրվեք, ու նույնալ ես իմ ավակը օգնականս լրիվ հարկ ասու դրիքավորված դուխով հրացանով կապնված մեկս մեկո կա տարբեր պոստերով կապը տալիս էինք ու կրակում էինք։ Այս տղաներին անմիջական հրամանատարը պետք է բարձրացնի դիրքեր, մյուսներին իջեցնի, հիմա էլ նրանք են դժգոհ, գործը կիսատ չեն ուզում թողնել։ Զորով իջեցրել են, բայց նա որ դիտամ ուրիշին վերեմ չեն գալիս, ասում ոչ մի կերպ, մնալու ենք, պայքարելու ենք, աղտելու ենք։ Հերոսական դրվագների պակաս դեռ երկար այստեղ չեն զգա, շատերն են անուններն անմահացրել, առայժմ բանավոր խոսքում։ 23 տարեկան մի հատ ջահել մոտիկացավ ինձ, ասեց հոպար, ես էլ եմ ուզում գամ քո հետ, ասացավ տանը մետի քո տեղը չի, բա հոպար դու ուր գնաս, ես քո հետ գալի եմ, ասեցի ուրեմն ցավը տան տանեմ եմ, եկավ ու 23 տարեկան տղան նենց արդյուն ցույց տվավ, որ ուղակի մնացինք ապշած, իրաց բոլորի ցավն էլ տանեմ։ Հատուկ նշանակության ստորաբաժանման հրամանատարն ամփոփում է մինչև այսօր կատարած գործողությունները։ Առաջին օրերին 2 դիրք էին կորցրել, վերջին օրերին պարզվեց ավելին են վերադարձրել։ Փառք տղերքին, մեր դիրքերը վերականգնված է, մեր ձեռնա հլը մի բան էլ ավել, մենք մեր հզորությունը ունենք ու ոչ ոք չի կարա մեզ մեր հողից, մեր տնից հանի, ով ուզում ալնի էդի, մենք հայ ենք ու էդի մեր արյան մեջ է։ Ամեն ինչ հաջողվել է նաև կամավորականների իրենց միացած ջոկատի ու ջոկատը ղեկավարող նախկին հրամանատարի շնորհիվ։ Բոլոր ուղություններով ներդաշնակ հարված են հասցրել ադրբեջանական զինուժի Յաշմայի լավագույնի հրճակ ունեցողներին։ Շատ կար ժամանակում հայկական բանակը փարկասով նաև աշխարհազորներ իր տեղում համատեղ համագործակցության արդյունքում մենք կար ժամանակում կարողացել ենք իրավիճակ փոխենք, ու այսօր
իբարս մեր բանակի, իբարս մեր ժողովրդի, մենք այսօր թելադրում ենք, իրավիճակ թելադրողն ենք։ Մարտական գործողությունները շարունակվում են։ Հակառակորդն այդպես էլ չի համակերպվում կրած պարտության ու զինանոցի զորքի ոչնչացման փաստի հետ։ Շարունակում է իր մասին հիշեցնել։ Պատասխանը ստանում է մեր զորքից, ժամկետային զինծառայողներից, որոնք արդեն անժամկետ հերոսներ են։ Հաղթում ենք։ Հաղթում ենք։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Հակառակորդի դեմ մարտնչող մեր նվիրյալ տղաներ շատերը ցավոք անմահացան այս պատերազմում։ Իմ գործընկեր Սիփան Գիլումյանի աշխարհով մեկ կայծակի արագությամբ տարածված հայտնի լուսանկարի տղան Ալբերտ Հովհաննիսյանը, որը նվաճեց բոլորի սրտերն ու դարձավ մեր ժողովրդի միասնական պայքարի ու անկոտրում ոգու խորհրդանիշը, 19 տարեկան էր։ Սովորում էր սլավոնական համալսարանում, բանակում հրետանավոր էր։ Պատերազմի առաջին իսկ ժամերից նա առաջնագծում զինակիցների հետ կասեցրել է թշնամու բրոհները։ Ալբերտ Հովհաննիսյանը հետ մահու պարգևատրվել է արիության համար մեդալով։ Ընկերների հուշերում նա մնաց որպես անսահման լավատես, չափազանց հայրենասեր ու մեծ երազանքներ ունեցող պատանի։ Պատրաստ! Շատի! Համազարկով! Համազարկով! Գրակ! Գրակ! Հովհաննիսյան Ալբերտը նստում էր այստեղ, վերին աստիճանի համեստ, զուսպ, վերստիրակված տղա էր, այսպես էր նստում տասին, հենված, ասմ է Ալբերջան, ուղիղ նստի, որ մեջ կտ ուղիղ լինի, դու սիրուն տղա ես, մեջ կտ ուղիղ լինի, ասմ է մեկաս սիրուն եմ, ոնց էլ նստեմ, սիրուն եմ բրիտի վանունա։ Ուրեմն մի օր եկավ ու սենդվիչներ էր պատրաստել, սենց շատ լավ համով տեսքով, որ ինչա մենք երկուսով վեցախ կիսենք, չի գիտեմ, իրա նման սենց նրբանկատ, որ ինքի իմ հուշերում սենց շատ ուրիշ է։ Տխուր երևի չեմ տեսե Ալբերտին, որ ասեմ, միշտ ընկերական շրջապատում հասնող ամենակարևորը։ Զանգեինք, ասեինք, աբո, ինչ-որ մի բան ա պետք, ինչ-որ մի բան ա եղե, ինքը կհասներ ու կօգներ մեզ։ Ներում Ալբերտը հաղթող էր, իրա համար պարտություն չկար, իրա համար անընդունելի էր ուղղակի պարտվելը։ Հաղթանակը ուղղակի իրա չգիտեմ երկրորդ անունն էր ու բոլորս էլ իրականում սպասում ենք, որ ինքը հաղթելու էր։ Իրա բառերը, որ ամենակարևորը մարդկության համար պատերազմ չլինի։ Ժամանակ նկարը տարածվելու օրը մեր համար էր հերոս, հիմա Ալբերտը արդեն ամբողջ հայության համար, ամբողջ աշխարհի հայության համար հերոս է դարձել իր կերպարով։ Ռազմիդաշտում էլ ինքը ապացուցեց, որ պարտվել չկա։ Ալբերտը մեր դասարանի միասնական ուժն էր, հիմա Ալբերտը դարձել է հաղթանակած բանակի միասնական կերպարը։ Հաղթելու ենք ու հանուն Ալբերտի ու հանուն մեր բոլոր զոհված զինվորների, աղբերների համար հաստատ մենք հաղթելու ենք, որովհետև ուրիշ տարբերակ հաստատ չկա։ Ռազմական գործողությունները հենց տեղում այս օրերին լուսաբանում են նաև միջազգային հեղինակավոր լրատվամիջոցներ։ Սեփական աչքերով են տեսնում ու ականատես լինում Ադրբեջանի ահաբեկչական զինվաճուժերի բարբարոսությունները խաղաղ Արցախի նկատմամբ։ Լրագրողներից շատերն այս օրերին նույնիսկ վիրավորվեցին թշնամու ռմբակոծություններից։ Արցախյան ռազմաճակատը միջազգային լրագրողների աչքերով։
Օրեր առաջ Արտաքին գործերի նախարարության խոսնակ Աննա Նաղդալյանը հայտարարել էր, որ այս օրերի ընթացքում գերատեսչությունում հավատարմագրվել են միջազգային առաջատար 5 տասնյակից ավելի լրատվամիջոցների լրագրողական խմբեր, մոտ 200 լրագրող, որոնց գերակշռող մասն արդեն իսկ Հայաստանում եւ Արցախում է։ Միջազգային լրագրողական համայնքի արձագանք հակամարտության այս փուլում նկատելիորեն ընդգծված է։ Ոմանք վաղուց ծանոթ են կոնֆլիկտի էությանը, մյուսները տեղում Արցախում են բացահայտում իրականությունը, ոմանք էլ դեռ բացահայտումների ճանապարհին են։ Բայց այն, որ ադրբեջանական կողմը լրագրողներին թույլ չի տալիս աշխատել նաև իրենց երկրում որպես հակամարտության կողմ, այնքան էլ մեր գոհեգաների սրտով չէ։ Ավելին, բոլորը միաձայն դատապարտում են ադրբեջանի կողմից հայ խաղաղ բնակչությանը թիրախավորելու գործելավոճը եւ ադրբեջանի ինֆորմացիոն վակուում ստեղծելու նախատրամադրվածությունը։ Այս պահին հակամարտությունների լուսաբանման ոլորտում առաջատար Աննա Նյուզի լրագրողական խումբը ևս աշխատում է Արցախում։ Տվյալներ կան, որ Ադրբեջան են բերվել մեծ թվով սիրիացի վարսկաններ, որոնք նախկինում Աննա Նյուզի լրագրողների համար մեծ գլխագին էին սահմանել, որովհետև մենք բացահայտում ենք Սիրիայում ահաբեկչական խմբավորումների գործունեությունը։ Այս առումով նաև մեր անվտանգությունից ելնելով նպատակահարմար չէր Ադրբեջանում աշխատելը, բացի այդ ադրբեջանական կողմը չի արձագանքում լրագրողների հավատագրման հայտերին։ Իտալական լրատվամիջոցների համար աշխատող ազատ լրագրող Բելոչիո Դանիելեն առաջին անգամ չէ, որ լուսաբանում է հայ-ադրբեջանական կոնֆլիկտը։ Ես այստեղ եմ, որպեսզի անաչար լրատվություն հասցնեմ մարդկանց։ Այսիս նպատակը ոչ թե մարտական գործողությունները լուսաբանելն է, այլ պատերազմական իրավիճակում ապրող մարդկանց խաղ բնակության կյանքի մասին պատմելը։ 2016-ին եմ եղել այստեղ։ Իսպանացի լրագրող Պաբլո Գոնսալեսը արդեն մի քանի անգամ լրագրողական խմբերի կազմով Արցախում Ադրբեջանի կողմից հրետակության տակ է հայտնվել։ Օրեր առաջ Թվիտերի իր միկրոբլոգում լրագրողը գրառում էր արել. «Կարող է կատակ թվալ, բայց այս գնդակն ինչ-որ չափով փրկեց ինձ. Գնացել էի այն նկարելու, երբ եղավ պայթյունը. Ես պարկեցի դեմքով գետնին. Ամեն ինչ շատ-շատ մոտ էր»։ Հակամարտությունը սարսափելի է, խաղաբնակիչներ են տուժում։ Չեմ կարծում, որ հակամարտությամբ կարելի է ինչ նպատակների հասնել։ Առաջին հերթին մարդու իրավունքները պիտի պաշտպանվեն, մարդկանց բարեկեցությունը, արժեքները, միջազգային հանրությունը սա է կարևորում։ Նկատենք, որ այս օրերին հակառակորդի գրակի տակ են հայտնվում ոչ միայն խաղաղ բնակիչները, այլև Արցախում աշխատող լրագրողները, արդեն բազմաթիվ են ինչպես տեղացի, այնպես էլ արտասահմանցի մեր գործընկերների վիրավորման դեպքերը։ Նաիրա Համբարձումյան, Զավեն Մաթևոսյան, Զինուժ։ Զինուժի հատուկ թողարկման համար պատրաստել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ գիշեր։